Իզուր չէ ասված, որ հայ ժողովուրդը ունակ է քարից հաց քամել, սեփական քրտինքով ջրել հողն ու իր իսկ ձեռքով տուն կառուցել, շինել ու արարել, ապրել ու ապրեցնել։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, հայազգը միշտ էլ արարող է եղել, այսօրվա հոլովակս հենց դրա վառ ապացույցն է։ Հարմար տեղավորվեք և մի գավաթ դառը սուրճով վայելեք, իսկ ովքեր որ քաղցրեն խմում, հավատացնում եմ, հոլովակս այն անպայման կքաղցրացնի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, համեցեք։ Համեցա։ Ոջախը։ Համեցեք։ Ոչինչ, ոչ կիսապրատ ամենիչը, բայց դեմ սրպերնիս լենլի։ Ծնվել եմ Նավուրում, Հակոբյանների ընտանիքը, կես ռուս, կես հայ, ինտերնացիոնալ ընտանիք։ Մամայիս Կոստրոմայից էր, իսկական ռուս, բուժքույր, մոր Նավուրի պունկտի վարիչն ալել երկար տարիներ, Չոբանյան բժիշկի ավակույրն ալել օպերացիոն, հարգված, պապայիս Հակոբյաններից, մեծ ընտանիք, հարգված, պապս արտակարգ ընդունակությունների տեր, ամեն ինչ սովորել ենք, արել ենք, սարքմոր պապս ճաշեր, տարբեր տեսակի, հիմի որ մի բան եմ սարքմ, ասում Ռեխեք ջան, դե ես իմ պապիսն եմ սովորել, իմ պապն այն սովորել, եկեք դուք էլ ինձանից սովորեցիք, որ ես մորն եմ, ասեք որ մի մոր տատին, ամեն ինչը մը սվրցրելա։ Ամուսնացել եմ 77 թվականին, Դավթյանների ընտանիք եմ եկել, Դավթյաններն էլ են գյուղում ճանաչված, հարգված դարբնի ընտանիք ալել, մոր շրջանում հայտնի դարբին ալել Կիսրարս, Կիսուրս հրաշալի գին ալել, Քոսակյանների աղջիկ, նայք շատ տնարար, որ ես ամուսնացել եմ, ես տան միջին կիսատալ է, շինարությունը պակասալ է, ուսանող ապահել, եթե ինք իսրազը շուտ ամահացել, պատերազում էի հաշման թամալ է, ամեն ինչ ունեցել է, որ ես մի պենի հիմար հարևանի դուր Կովես արկինք են վաղթը, արդեն մրջահիր վաղթը ուսանող լիլից հետո, ասինք հայրիկ, ունք հայրիկ, ասինք ինսում դրեք են մարդը, հայրիկ դե է, կով ենք դրեր, այդ ասեր դու գոր դիեք լել, որ ես գայվախը մի լիսեմ լել, դե հրաշալի մարդալ էլ հարգված։ Հին ավանդական խաշից էվ էլ հարգանք ավունեցել, բայց որպեսի են վաղթի նման 40 լիտրանոց կուբարով չեպ ենք, մենք տնստան ամբնք մզանով ընկանում, ես կիչ-կիչ եմ անում, նախորոք Էրգյան չլիլի մհարձերիս հետ կուկրուզնում հատի գլովին չորըցրած, ես էլ եմ նախորու գեպըմ շուտինի հմար, խարնում ենք իրար, այն թարսեմ դեմի, հենց համեն գոր ձևը ռվա, ձարվար, ուզլերի խարնում ենք իրար, ուտնը, սկսում այս իրար, հանգերով, հրևանով, սա կաղաքի ձեկող բարեկանների հմար ամենանդիր ուտելիքից միններ, կենեմ են համայակապ ուտուն կճախաշուտիլ, համայակապ ինել իմ պապո, որ մի զատ է պեր ասեր, ավոր, միրավոյի ճաշ եմ է պել, բեյեք է կուտանք, կենեմ ենք մար, մա� իմ հրևան մար իննա շատ սիրեմ, վալատոտա եվ դես կճախաշեպիր, որ կյանք ուտնք, մի հերտը հսմիլ դիետրը, որ հվաքնք։ Եմ պաղթի երևի ժղովորդ ավելի շատ մհանային ունեցել, տելևիզոր չիլել, ինտերնետ չիլել հմիկվանումը,
հավաքվել են բարեկամներով, օջախով հավաքվել, նստել են, իրանց մհար, համ զբաղվել են, կճախաշի շուրջ, ամամը իրանց պատմությունին են արել, հեքիաթ պատմել, ընտիր ժամանակներ են լե։ Հեմի ամըքը մի տեղ ինտերնետը վեր են ունեմ, թե քինեմ ենք պապին տնալ, տապին տնալ, ինտերնետ անում, ու ասում տատուստուն քինեցինք, պապին տեսանք, տատին տեսանք։ Մամայիս ու պապայիս նոր ամուսնացած Ռուսաստանը նկարվել, ջահիլ վաղտը։ Ամուսնացել ենք ու իմքը որ տարուորն ապրիլի 14-ին մահացել այմ քույրիկը, մորքուներս Ռուսաստանի ձեկել են, ես մորքուրիս աղջիկնա, ես Արմենուհին այմ քվոր աղջիկը, մամայիս խտի, ես իմ աղբեր Աշոտնա, սել իմ Քիրնայիրանա, ես էլ ես եմ, 79 նթվի նկարը, ես ու ամուսինս ենք, Դավթյան Դավիթ, իմ շատ սիրելի կատունա, ուզում ենք նկարվանք, կատվին էլ հետս եմ ուզում նկամ, ես իմ ասած եմ եմ լել, Ռոզան ասում, չէ, թող կատուն կուջուրնա միջիրների, իսկ կատուն իմ կողքին լի, իմ կողքին լի, ասում, դե լավ Ռոզջան, պի կատուն կողքը խտին լի, գելուխը իմ խտին, համոզվեցինք ու իր հետ նկարվեցինք, Սուրբ Հանաց պահում ես նկարը։ Մենք որպես կամի շատ չելի, տալիսա չորսնան միատ չէ աչում։ Ես արդեն գերոր տանք համնատում սալին։ Ցանը մեկ թե, չէ, սավակսիս պատրաստարնում էի, բարգը։ Հա, բարգսիս պատրաստարնում էի, ուղարգի բիտ էստակերը ես եմ բացայել, լել չի, ինքի ընդամենը հին հատես ոլ են ալել, հին հատ Նաս ասվել դեղտսել եմ սպորմը դաղջացա, սակել եմ, ընդհանապես կապտ է հաճախակի կրեց էլ եմ, եթ հանում եմ ընկալ բազմազվաղ ենք, անտեսում ենք ես խեղջին, ու հետևաբար բերխատովությունը լասեն ընգինում ալ։ Համովա Հա, ասին տե ինչ դիլի, չոլում աճացին համը չունենա, բայց ես անձամ, սաղին էլ, կարամ, հավատացնեմ, որ ես կերել եմ, սաղ սրխանից, որ շիտանը շիտարդերին։ Լավ մեծ են, եսա որ կրակը թեժանա, կրակը կրծնենք, թեժսնենք, կտանենք, կտորով ենք, դիալ համը կտնաս, կհամոզվես, որ համովա, որ տարսունքից չի տարբերվում։ Ես էլ իմ մեղ ուններ մեն կրակ։ Դե քանի որ կոստանցել ենք, որ պտի սունքի համը պենանք, տանենք կրակը թեժանենք, չնայած մի քիչ տաքայ սոր եղանակը, բայց պտի կրակը առենք, որ կորով ենք։ Հոնը մերես տանք մակին յալ կա, յալ ենք ասում էլի սարի։ Անդե շատ եղևնինի կա, այդ եղևնիների կոնը ժամանակլած վաղտը, նեմ ենք հվաքամ ձերը հետ, բար ասենք դրսնտնց գորջ չենք ունենա, հանգիտ ենք էլ համատաբար, բեր եմ ենք առավոտվա կրակի, բանդի նա վարմա, որ չորանումա, նույնիսկ սրանը խորովացել ենք անում, լավ ացուխի Մեր ազգի մեծն էր, զանգ ես թե վալյա մի վրաս վրաս նարեքին խարգի մորդուն զատ կա իրանդա։ Նարեք ճանքինա տնանք էտ ինչ աշոտամինք ես տալի, եկավ ես խաղալի կծերին, թե որ ես մրնեմ կպահեք կհիշեք ինձ,
Amanantir, haralik, neris minna. Para pungmana musksumang. Gari ca sortam, îl dăm rusa asta. Părândi haramang. Și am venit să zic, ne la mie, și șarjam, până de ea ne asă. Care vă știu, mă încheam, o așa de grijă, unei, așa, am venit vreo scosăru, mi le-a cealicul meu. Ați așa, am venit, e cealică că dacă mă tăcăcirez, vă iese cealică, vă mă încheam, ați zic, doar ce, tu că mă rănesc, te ies. Արդեն քանի վեր կարավ, սոգոնը քավելի վաղտնա։ Առաջ անգամ ձևը գիտի վեր, տանակով ստուբին, կտրի, եդով մին ասեց, դա չենա, ասը քաղմը ես, ուգամ, ես մեծերը քաղենք, որպեսի, կանակ համտեսինք։ Եթե ինքը վետներնա, ոտերնա երկարել ուսունքի, ուրեմ ինքը լույսի պակաս ունի, ինքը արդեն ձգտմա լույսի, եթե ուզում ես ինքը տեղը հարմար լուսավորա, ինքը ես կտնին մեծալ եմ։ Արդեն մեր կրակը թեժա, սոկոնը քաղացա, լվացած, մնում է խրովիլ ուտիլը։ Այս պոչերը ավելոր տվերի կտրում ենք, հիմնականում սա էփադվախտն ենք, էլի օգտագործում ենք, մի նորմալ ինքը խրովը չի։ Աղնը որ արկել ման քիչ անանք, Պորտուգանը։ Հիմի մի դեկ պատմեմ, քիչ տացի ծաղիլի է, ախայտարակ դեմ դիլ, բայց պատմի դեմ։ Ես ու աղբերս, Եղեքինք, տանը մաման գործի պապան էլ ստեղ չէ, Ռուսաստան էլ։ Հենց լավը է տոր տանը մնակինք։ Հետ էլ մաման մաց ուներ մերել, մտ համապահով տև էր տրել։ Գրավացի տագին վեր, տանը ինչքան էլ վզված անենք, հաղանենք, հանկարծ էտ մաց ունը վեջացենք։ Չթապենք էլի, գրականացած։ Ես ես, թե ենց լավ տպրկուն ենք տալի, հեմիկվա պահմտոցին։ Ես աղբեր ես գարիք մտած կրավաց տակը, պապարավ չուսկյալ ես վետը կպավ, ես մացունը վետ էլ։ Հետա զանգեցի են վաղտ, ես սոտովի չկար, պեն չկար։ Հետա ծան հեռախոսովը զանգեցի, ման բա գարիքը մացունը վերածը։ Ասուսկյամ տնամ լիզած։ Դե հասը վեջ լիզիլ, դե նշանակ ման մակրի, թապացը մակրին։ Երկուսը հնի նստել ենք, էդ մացունը, չոքել ենք ու լիզմ ենք, լիզմ ենք, ինչ ենք լիզմ։ Երեմ ես մեծի էլի դե լավի լիզում։ Հետա ես գարիքն ասես տացվ, ասես դու շատ լիզեցիր։ Մամա այն աշկեր ես մի չին մտիկ դիանելու, ասի դու չի չես լիզելու, ինձ մետրի համար պատահում։ Վել դե հետ ասը հե պատմությունում եմ ասը մենք համ միամութին, ինք համ պարզին։ Հեմիկ վարեխին ասես մացուն լիզիք է լիզիլ կտա, վեր ինք է լիզին չի։ Հեմիկ վարեխ է կշուստրեն, ճարպիկ են, ինք համ միամութին։ Սա որ նետա կրիվ անենք, մի կամոդ ունենք, հին կամոդ էր, միանք ունե իմն էր, մինը գարիկինը, ուչ ուրախ պերես սլա չկար, կնված չեր, որ կրվինք հետ ազայգին, գողոր քանի մաման ասերկյան տնամանքին կաղնած, նիզայտի վրա, ենք հանինք միամիտ խելքեն իսկ տրմ չեր, գոն է պատուհանին մտի կանենք, տնանք ել իսա նոր անքյուն կաղնենք, բայց չէ, ամեն դեպքում ես հավանը միմիկվա, սերունդի ոչ շուստրին, իրանց իրանութները գիտեն, իրանց պարտանականությունները միգս եմ իչ տերանան, բայց իրանութները կարմ են, իրանք իրանց պաշվանը են։ Մայր է շատ չեն էլի մեզուման միամութ, ունք շատ միամութ սելունք են դետ։ Մար, արտասահմանի հայ երեխ խջերը հմի ես տանական պյաներին էլ են։ Հա, կարոտը սրացանան։ Ամը կզ մի բաժակ զատ խմանք, ինքն էլ խմիլը պերեկցրել ենք, շուշի ռխնել պերեկցրել։ Ես մենար խմիլը պերեկցրել, ասմ ախպեր պերեկցրել է, մա, սյան դել էլ պերակ, ոտիմն էլի պերեկցրել։ Ամը կզ մի բաժակ է զատ խմանք, ես պահի հմար, բայց ես պահի մհար ուզում մի զատ է վասըմ։ Մեր տրսմ կիտնվող նավուր իրեխեքը, ով մի ասմա խվա երնակցես, ռեխեք ջան, սա հտել հվաքվեցեք, եկեք, մի հետ այս նստենք, սոկոն կուլի, թելեկարտոշկի, ծիբուլ կլի, սրտանց, տնական առաղով խմձորի։ Լրիվ սեպական արտադրանք, թեսունգը, թե առաղը, հրանհացը, իրար բարև ասենք, իրար ստեսյուն ասենք, առողջություն, ամենակարևորը առողջություն ցանկանանք։ Да.
Am tăsălat,
ռուսերեն տարերով գրել են, սովեր են լա։ Հետո որ պապայս լեսնիչալը տղա փոխվել են Արցախաբերդ, եմ աղդ գրղի, ես գրղի եմ ծնվել։ Գրղի եմ արդեն պապայս լելա լեսնիչ, մամայս էլ Չոբանյանի ավակ քույրը, օպերացիոն։ Վար ասմա հիվանդներին պիրինդ արդեն նավրեցուն ճնան չի։ Բժիշկին խնդրեմ, որ ես նավուրից են, լավ մտիկանի ավել հերթ առաջ գցի, արդեն նավուրում տարալ պունկտի վարիչ, հարգված, լրիվ Չերտկովային, Չերտկովա էր ազգանը, Չերտկովա Ելենա, արդեն ընդունեցին որպես ամենալավ բժիշկը, որ Չոբանյանի աշակերտն օպերացիոն քույրը։ Այսը 21-րդ դարի առաջ ընթացն է Գոհար ջան։ Քնձերը որպեսի ապահով էլի, ստուրից խաղող ենք դրել, որպեսի խաղող փչանավը չատ է, սենց ասի գյուտ անեմ էլի, ոտից է կախարի, որպեսի ոչ մուկը մտնի, գիտան վեր մաքուրա։ Մեկ էլ դեվեր խաղող պրծավ քնձերով փոխարինեցինք, հենա քնձերը առանք որպեսի ասենք անթատ աշկի դղակին էլի, հոտ ասնիքը մտիկ անես փչանավը ջան, ասենց ստրինք սիրեմ։ Դե մեր մտածենք տնանք թե կճախաշի հետ ինչ կամ ոտ, բայց որպեսի էլ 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 ավանդական դեղց չելի, խահաղար չել ուզնեմ յուրահատ ու կամ ոտ էլ, ու ինձ ծում ամնա հարմարը մելմելենա, գրական սյանասում են հապալ ասմ, բայց մեր բարբարով մելմելա, ամեն ձև էլ պակում ենք, շուշովել ենք պակում, իրեկ կիլանոց սովել, մինի ասում են ինչ կամ ոտ իրեմ ասում են իրեկ կիլանոց, դե մի մենք են ասում տարբեր հավաքույթների հիմար ենք էլի փակում, շատ վերի վաղթը երեկ կիլանոց, քիչ վերի վաղթը, բայց ավերի նախընտրելի է համի, քանի որ շատ չենք շատ վեր, ես տանենք։ Այս կուջում դնեմ ստի, սա մի չինք այլ նարդ դարդակ է, այս մինը բողորադուս եք վրատ ենքց։ Լրիվ մենք մենք ենք ստեղծում, առաղը քաշում ենք, միրքը հավաքում ենք, ով ենք, ողի, մենք առաղ ենք ասում, ով ենք սարքան, ամեն ինչ աշխատում ենք մեր ուժերով, ստեղծենք, ունենանք, էտա, մեզ ամեն ինչից կհամտեսենք, մենք բչինա ենք ասում, քաղաքացիք վիչինա, խոզում ենք, պահում ենք, մենք սարքում ենք, հեմի ասեք վեջ թվենց այս մինը անյուղա, այս մինը յուղոտ, քանի որ ես յուղը շատ չեմ սիրեմ, ինձ համար այն յուղ կտորը ղրաղ եմ գցում, խոզում ենք, պահում ենք, լրիվ աշխատում ենք, ուտենք մեր մաքուր արտադրանքը։ Ճախաշը արդեն պատրաստ է, սկսենք համտեսը ու բարյախորժակ ցանկանանք մեր ուտողներին։ Դե այն վաղթը ես երկաթի զատարել էլ չէ այմարդ, պետի շիրեպով, ընտիր, մաքուր, էլ բիրել ենք ես պետի շիրեպը, հանել ես երկաթի զատարել էլ թե զատենք սարքը, ամոքիս մոր սիրած ամանում եմ լեցին։ Հնացինք սեղանի կողքը։ Երեք հավաղթը կնինք մրղզից է, հսնինք մրղուզը, դե միշկ ամարդիկ ավտոքերով կինեմ են, հատուկ գործիքով կաղում են, ժամը հինգ ուվերին կենեն, որ կինանք մրղուզը հսնենք, մելմելա կաղենք ձեղով հատ-հատ, ճախաշը հետ է կինի խմենք, ստեղնավորվիլի վտանք չկա։ Բայց քանի որ սկզբիկիսը ասացի, ոչ որ կճախաշի աղը եփենք, գցի մամուն ճաշ իրան բանում է, չէ աղը գցիլի ժամանակը, կճախաշը սկսում է էփիլը, կիսա այդ վաղթն ենք գցի աղը մի քիչ, որ բանելի, աղը մեջ ծծվի համտա։ Խաղողը առնում ենք, մեր գինին մենք ստանում ենք ու աստվաստա բոլորն էլ լավ առիթներով վայելեն, ես գինի բերք ու բարիքը, աշխարին խաղաղություն լի ամենակարևորը, պատերազմի ձեն չլսենք, զենքերը մնակ հարսանքների համար ոտ կրակեն ռակետների ձևով։
Măr, o tarucian meci că te-am vorsat, jorurte, toh, hișen, vor haiasta nu men, u min minel, chem, haiasta nu norițe, dar la învârde, lava, îndechene, mâna, haiasta nu e. Este final, tehnen, hamețe, mărtun. Mânați că ceafa și hamete. Că ceafa și hamete, nu am. Te luhem că eu vă mep, mă mep, mă mep, la tanang, utilizata. Bari va elu. Este mai vaia bine ca asta, logut. Bari a hojac. Ոմանք վերագտնում են հենց իրենց նշված պատմություններում։ Ոմանք նկատում ծանոթ ու հոգեհարազատ իրեր ու երևույթներ։ Ոմանց ծիծաղ է պարգևում, ոմանց էլ խեղտում է կարոտի ցավը։ Նպատակս մեկն է, բայց չթողնել եւ ոչ մի մանրուկ, որպեսզի յուրաքանչյուրի սրտից էլ ջուր խմած լինեմ։ Մնացեք բարով եւ մինչ նոր հանդիպում։